Բարև ձեզ, իմ շատ սիրելի աղջիկներ ջան։ Ուրեմն այսօր խոսենք ձեռքի կրեմների մասին, թե որ կրեմներն են լավը։ Այստեղ կան տարբեր ֆիրմաների։ Նախ ասեմ, որ իմ ունեցած ձեռքի կրեմներից ամենալավը եղել է մոտ 8 տարի առաջ այն ժամանակ ուսանող էի, Oriflame-ի ձեռքի կրեմ։ Հենց այդ կրեմը, կարծեմ, այս գույնի մեջ էր, էլի ձեռքեր էր նկարած, բայց չէ, կարիշնիվի էր, այս ռոզվի փոխային կարիշնիվի էր ու ձեռքեր էր նկարած։ Հիմա ոնցորդը դրանից չկա ու ուղղակի առել էի, լավն էր, բայց հետո նորից չարա։ Հետո միշտ սիրել եմ անդադար նոր բաներ փորձեմ, բայց դա շատ լավն էր։ Միանգամից ներծծվում էր, կպչուն շերտեր առաջացնում ու շատ լավ փափկացնում, հարթացնում էր։ Դրանից հետո մարմնի գել ունեի, մարմնի լասիոն, բանը Faberlic-ից, Սմարոդինայի, դրա վերաբերյալ վիդեո ունեմ, ամենաառաջի վիդեոներնա, դա ձեռքերին էլ էի օգտագործում ես, մաման, էլ շատ-շատ էի առել, բարեկամներին էլ տվեցի, բոլորը շատ գոհ էին, դե մարմնի համար, բայց ձեռքն էլ է, չէ՞, մարմնի մասը, կարաս ձեռքերին է կսես։ Այդպես, ու ձեռքերին որ կսում ենք, ինքը յուղային չէր, բայց շատ լավ հարթացնում ու ներծծվում էր, դա էլ էր լավը։ Հիմա այստեղ ամենա ոչ հաջողված կրեմը ինձ համար, սա իմ ձեռքերը, դե ծեր ձեռքեր չի, երիտասարդի ձեռքերը, այդպես խնդիր չունեմ շատ հապկացնելու, սա ավելի լասյոնի էֆեկտ է, այս կրեմը ռուսական է, սրա վերաբերյալ ես վերջերս վիդեո ունեմ, կոմպլեկտ նվեր էր եկել, պրայմեր էի գնել եղունգների, սա նվեր էր եկել, Վալբերիսից պատվերների վիդեոն կարաք նայեք, անունը Lenmi ֆիրմայի կրեմ է, ինքը ձեռքերի համար տենց չգիտեմ, այդքան էլ հարմար չի, բայց ես իրան ուրիշ բաների, տարբեր բաների համար օգտագործում եմ։ Ձեռքերին տված է, որ ինքը եղունգներն էլ է սնուցում, բայց իմ եղունգները, քանի որ միշտ գելլակ է, բնականաբար չի սնուցի, իսկ ընդհանուր ինքը շուտ ներծծվող ջրիկ տեքստուրա է, տենց կրեմային չի էլի, որ յուղոտ բան չունի ինքը։ Մեկ-մեկ տենց կսում եմ, պրոստը սնուցելու համար, բայց որ ասեմ ասոբը տենց իսի մինչ վայլելա էֆեկտն է նկատում, չէ։ Այդ ժորդը ես կրեմներ, որի մասին վիդյո առանձին ունեմ, սայնց բելգիայից նվեր էին բերել, բայց գերմանիայից են գնել, ինչքան հասկացա, ինքը գերմանական է, այդ կինը, ով ինձ համար բերել էր, իր տունը դաչան Գերմանիային է կպած, սեփական տունը, որտեղ ապրում է, կպած է, ասա, Ֆրանսիային, ու ասա, Գերմանիա շուշուտ են գնումների։ Այս կրեմը, ճիշտ ասած, ինքը օրգանիկ է 100% վեգան է, ու օրգանիկ եմ ասում, անվնաս բան է ինքը, սա բուսական է, ու հոտը մի փոքր սուր է, սովորաբար այս բուսական բաները, իրանք հոտը սուր լինում է, բայց արհեստական հոտ տված չի, ինքը հենց այդ բույսերի խառը հոտն է, ու տված է որպես բալզամ, ինքը տեքստուրան հենց կրեմային է, եթե ես չգիտեմ Հայաստանում կլինի թե չէ, եթե կլինի անպայման վերցրեք, բայց Ռուսաստանում ոնց հասկացա կա։ Ճիշտն ասած, սա շատ յուղոտ կրեմ է, շատ ուժեղ սնուցում է, ամենաչոր մաշկի համար, իր վրա գրած է չոր մաշկի համար։ Մի ժամանակ ես, որ ֆերիով էի ամանները լվանում, ձեռքերս չորանում էր շատ ուժեղ, խարտոց էր դառնում, հիմա նաշ սադով լվանում եմ, տենց չորություն չի լինում, շատ թեթև կարող է լինի, բայց ընդհանուր ձեռքերս, որ չորանում էլա, քիմիական բաները շատ ժամանակ ալարում եմ, ձեռնոց դնեմ, կարող է ձեռքերս այդ քիմիաների մեջ գցեմ, ասենք դա մեզ տսպան, շատ հազվադեպ, տենց որ ձեռքերս գցում եմ տենց բաների մեջ, լավ չորանում է, սա շատ ուժեղ սնուցում է, չորությունը անցակացնում։
Սա շատ լավ կլինի այն մարդկանց, ովքեր արդեն տարիքային են, հա, 50-ն անց, 40-ն անց, 60-ին, 60-ը, տատիկների համար, որ ձեռքի մաշկը լավ արդեն չորացած է, սա շատ ուժեղ ձևի փափկացնում, հարթացնում է ու լավ սնուցում է։ Ես սա միակ սրա մինուսը սուր հոտն է, միակ մինուսը էտ է։ Ես ոտքերի ինչ կրեմ էլ օգտագործել եմ, ամենայուղոտ կրեմները, ոչ մի կրեմ ոտքերիս տենց ուժեղ չի սնուցե, ոտքերս է տենց խնդիր չունեմ, որ շատ չոր և այլը, բայց սա փորձնական կսեցի ու այդ ինչ ձևի էր փապկացրել, հասարաբար ես կրեմները կսում եմ քնելուց առաջ, դե ձերքերին կսում եմ քնելուց առաջ, որովհետև էլ ձերքերս, որ ջուրը չընկնի, օրվա մեջ դրանցից ձերքերը ջուրն են գցում, ոտքերի սկսել էի հաջորդ օրն էլ, այն մյուս օրն էլ, ինչ ուժեղ փափկություն կար, շատ լավ սնուցել էր, շատ լավ փափկացրել էր, դա կշտոսա տարիքային, չոր մաշկի, անգամ նաև ոտքերի համար, ինչի միայն ձերքերի, շատ լավ կրեմա, շատ, եթե ձերքերին զգամ, որ չեմ կարում օգտագործեմ, ոտքերին մենակ կանեմ, որովհետև հոտը սուր է, այդ մեծ մինուսը սրա համար։ Սրա տեքստուրան վիդեո արել եմ, բայց մի հատ ցույց տամ, ինքը ջրիկ բալզամ է, ջրիկ սոտվիկ, ավելի շատ ջրային հիմքով ինչ-որ բան ատեն, շատ յուղային բան չունի։ Դե սա միանշանակ խորտ ալ, ես եմ ձերքին է, թե չկարողանակ ու ալերգիկ է քոթերի հանդեպ, ոտքերին հաստատ կկարողանակ, շատ լավնա, իսկ տարիքայինի համար մեծ փրկությունը։ Ճիշտ ասած, մամայիս մաշկես նկատել եմ, որ շատ ուժեղ սկսել է չորանալ, միանգամից, այս կորոնայից հետո ինքը ոնց որ միանգամից 10 տարով մեծանար, ես իմ մոտ էլ եմ զգացել այդ բանը, ձեռքի մաշկը շատ չոր է, բայց չի կարա օգտագործի սա, որովհետև ինքը հոտերի հանդեպ ալերգիկ է, բայց եթե օգտագործեր հրաշք միջոց է։ Բար խտնի է ռուչկի, ոչ մի անգամ այս ֆիրմայի նկատմամբ սեր չեմ ունեցել, ոչ դիզայնը, ոչ անունը, ոչ էլ ռուսական կոսմետիկա տենց սիրում եմ, ոչ էլ հավատաներ շնչե, որ լավը կարա լինի, հոտը տենց ինչ շատ դուր չի գալիս, որ ասեմ իրանից էլի կառնեմ, սուտ կլինի, հոտը համեմատած են մենացածի ավելի նուրբ հոտ ունի, ես իրան կսել եմ թեթևակի ասնոցում, որ ասեմ տեն շատ ուժեղ փափկացնում է, չէ, նորմալ սովորական կրեմը, բայց այն իմ ուզած կրեմներն է, չի, որ լավներ ծծվում է ու հետո Աշուշենյան ընդհանրապես չես զգում, կամ հոտը հետո չես զգում, սա այդքան ոչինչ, ոչ շատ լավն է, ոչ շատ վատն է, նորմալ կրեմը, եթե ձեռքերին է չօգտագործեմ, էլի ոտքերին հաստատ կգնա, եթե սա յուղայինով ու փափկացնելու առումով 10 բալանսով նշանակենք 10, սա կնշանակենք 6, դե պատկերացրեք, բայց էլի վատ կրեմ չի, իսկ եթե անկեղծ իրանից տենց չեմ առնի, որտեվ ինչ տենց շատ դուր չի եկե, մեն որ հաջոր կա կրեմները, որ կսում ես լավ հարթացնում է, ինքը յուղոտ է, բայց շատ յուղոտ չի, բայց յուղոտ կրեմներ կա կամ ոչ յուղոտ են, որ շուտ ներծծվող, բայց որ հետո լավ փափկություն ես զգում, սա այդ ձև չեմ զգում, ուղղակի զգում եմ, որ թեթև սնուցեց մաշկս, այս նվեր են տվել, սրա հոտը ընդհանրապես չեմ սիրում, սա ավելի շատ ոտքերին եմ անում, բայց ձեռքերին էլ արել եմ, էլի սրա նման կրեմա, բալանոցով կարելի է նշանակել 6, հոտը ինձ ընդհանրապես դուր չի եկել, ինքը էլի սնուցում թեթևակի փափկացնում է, թեթևակի սրա նման, տակշտո սրանից հաստատ չեմ առնի, իսկ սա սրա հոտը ինքը սուր է, բայց այս հոտը ես սիրում եմ, բայց արհեստական կոկոսի հոտ է, սա Ամերիկայից է պատվիրել, հոտը հա սուր կոկոսի հոտը, սա Ամերիկայից է պատվիրել AOA կոսմետիկայի հետ, այդ ծառայության հետ է եկել, ուրեմն ասեմ, որ այս կրեմը 3 գիշերը կսել եմ,
Վաղուց չէի քսի, չէի հիշում ինքը ոնց է, էլի ինչ տեքստուրայի կրեմա իրան քցել էի պայուսակի կոսմետիկայի մեջ, որ հետո պետք լինի դրսում օգտագործեմ, ու վաղուց չէի օգտագործել, չէի հիշում։ Այսօր ես իրան օգտագործեցի, առավոտյան էլ զգացի ձեռքերս ինչքան փափուկ է, փափուկ, ուրախ, խոնավացած, լավ հարթացել է։ Իսկ այս երկու կրեմը հաջորդ օրը ոչ մի էֆեկտը չես զգում, անգամ որ արդեն լվացվում ես, էլ ձեռքերիդ այդ փափկությունը չես զգում։ Իսկ սա չէ, սա շատ լավ յուղոտ կրեմ էր։ Իսկ եթե անկեղծ սրանից էլի կվերցնեմ, թե չէ, $1 արժե ինքը, քաշի համար է $1 այդպես եմ վճարում, որ բերեն, կարող է մի քիչ ավել, հիմա ավելի թանկացել է Ամերիկայից գլոբինգով, որ բերում են։ Եթե անկեղծ Իրանից, եթե Հայաստանում լիներ, $1 կտայի կառնեի, հա, 500 դրամ, բայց որ տենց պատվիրեմ, մի հատ այնց այնքան ես իմ ինչ կրեմ չի, որ իրան փոխարինող չեմ կարա գտնեմ, որ նորից պատվիրեմ, սրանից միանշանակ չեմ պատվիրի, սրա դիզայնին շատ դուր է գալիս, բայց չինական կայքերով էլ եմ նկատել, որ այս ոճի կրեմներ կա, AliExpress-ով նկատել եմ, որ այս ոճի կրեմներ կա ու գոհ են։ Հա, Միջայլոց ինքը մեջը շատ քիչ է, 40 գրամ ընդամենը, так что չէ, ես հալավ փապկացնում եմ, բայց որ ասեմ, տենց արժե մենակ սա պատվիրել, չէ, այստեղ էլ Հայաստանում էլ հաստատ կամ Oriflame-ից կամ ինչ-որ մի ֆիրմայից կարամ գտնեմ հարմար բան։ Oriflame-ից վաղուց ոչ մի տենց կրեմներ չեմ գնե, բայց արդեն շուկայում երբեմն, քանի որ լավ բաներ չեմ գտնում, Oriflame-ից կարելի է գտնել, համոզված եմ, լավ բաներ կարող եմ գտնել։ Այդպես, սա 10 բալանոցով կնշանակեմ 9, որովհետև հոտը սուր ու արհեստական է։ Սրանից չնայած որ վատը չի, բայց եթե մի քիչ ձեռքերդ իրար շատ շփես ու կրեմը մի քիչ շատ անես, այսպես փշրվում է, այդպես, բայց ինքը ժամկետի մեջ է, սկսում է փշրվել ձեռքի վրայից, ոնց որ ձեռքը կեղտոտ լինի, այդ ձև թափվում է, դրա համար իրան կնշանակեմ 10 բալանոցով 5։ Սա բարխետնի է, ռուչկին վատը չի, գինը 650 թե 660 դրամ էր, վատը չի, բայց նենց իմ ուզածն է չի, ոչ դիզայնը, ոչ հոտը, ոչ ինչ, նենց նորմալ էլի, արդեն ասեցի, սա միանշանակ շատ լավն է, հատկապես տատիկների, մամաների համար ու ձեր համար էլ, գոնե շաբաթը մեկ որ կսեք, շատ լավ սնուցում է և ձեռքեր և ոտքեր։ Իսկ սա, եթե առանձին վաճառքի լինի, հա, կառնեմ, ինձ պետք է գալիս, ճիշտ ասած, ոտքերը էպիլացիայից հետո որ կսում եմ, շատ լավ սենց գլատկի հարթացնում է, հովացնում է մի ձև, դրա համար, բայց ձեռքերին որպես կրեմ, տենց շատ իրան երկու անգամ արեցի, իսկ ասի ոչ մի էֆեկտ չեմ զգում, так что ձեռքերի համար չէ։ Այսքան աղջիկներ ջան, բայց եթե սրանք վերջանա, կարող է ես ոչ մի կրեմ չառնեմ, ես ստեղ ունեմ այսպիսի մի բան, կոկոսի յուղ, սա ապսոս ես սառնարանից հանեցի ու հոտը մի քիչ ոնց որ փոխվել է, կարելի էր սառնարանում իրան պահել, իրան ուղղակի քիչ-քիչ լցնել ուրիշ ամանների մեջ ու իրան սառնարանում պահել։ Սա ես վերցրել էի դեմքի համար, աչքերի տակ, աչքերի կոպի վրա, ասեմ, որ աչքերի տակ ու կոպի վրա ամեն կրեմ ու ամեն բան չի, որ կարելի է գցել, թե չէ կվնասեք, քանի որ իմ կոպը վնասվել էր կոսմետիկայից մի փոքր, էլի արտեկոյի բազայից աչքերի, ես սրանից սկսեցի քսել, պատչերի փոխարեն կարող եք սա քսել աչքերի տակ, կոպի վրա, բայց կոպի վրա այնպես պիտի քսեք, որ հանկարծ աչքի մեջ չգնա, թե չէ մխկտում է, արցունքներ ասում գնալ։ Սա ես հոնքերին էլ եմ քսում քնելուց, ամբողջ դեմքին էլ եմ քսում,
Ճիշտն ասած, գիշերն եմ քսում, որովհետև ինքը դեմքս մի փոքր կարմրացնում է, բայց ոչ դուրս է տալիս, ալերգիկ տենցիսի մինչ ռեակցիաներ չի առաջացնում։ Համար ցերեկը չեմ քսում, իրեն գիշերն եմ քսում։ Ես իրան անգամ շատ ուժեղ բան մատ ֆինիշ տոնայիններ ունեի բուրժուայից, որ մաշկս չորացնում էր, իրան նախապես ճակատի ու աչքի տակի հատվածում քսում էի, մի քիչ սնուցում էի, նոր էի տոնայինը քսում։ Իրան համ որպես դեմքի կրեմ կարելի է օգտագործել, համ որպես դեմքի մասկա, հա, ուղղակի այդպես քսես, ինքը շատ լավ սնուցում է։ Այդ աչքի տակի, որ պաչեր են դնում, պաչերի փոխարեն ուղղակի գիշերը կարող եք քսել ու քնել, շատ լավ էլի խոնավացնում, սնուցում է։ Մազերի ծայրերը ես սա եմ քսում, նոր եմ մազերս հարթուկում, որ մազերիս ծայրերը չվառվի, շատ լավ օգնում է։ Ոչ մի այդ սիրտի պիրտի բաներից չեմ առե, որ ցանում են մազերի վրա, որովհետև ես դրանք փորձել եմ, դրանք զուտ մենակ զուտ դիզայնն ու հոտերն է, ոչ մի բանով է չի օգնում այդ ցանովի բաները, կամ քսովի ունեցել եմ, հոտը սուր ա եղել, որ մազերին քսում ես, նոր ես ֆենում կամ հարթուկում, որ չվառվի։ Սա այն շատ լավ օգնում է, ես մազերի վրա թեթև եմ անում և մազերի ծայրերը մի փոքր անում եմ, որպեսի հարթուկը մազերից չվառի, շատ լավ օգնում է։ Իրան կարող եք մաքուր, ոչ թե կեղտոտ մազերին, այլ մաքուր մազերին քսել, թողնել, մազերի որակն ալավացնում, սկսում է մազերը աճել, այն հատվածներում, որտեղ չկա, սկսում է մազեր գալ։ Մի խոսքով, ամբողջ մարմնին կարող եք քսել, սա շատ օգտագործում են Հնդկաստանում, քանի որ շատ, օրինակ Մումբայում շատ շոգ է, դեմքին են քսում, որովհետև արևից դեմքը վառվում է, չորանում է, սա նաև շատ լավ արևապաշտպան է։ Ես ինտերնետով եմ տեսել, որ ծովափում զագարանելու համար կարող ես զագարնի կրեմ չանել, իրան քսել, կամ կոկոսի յուղ, կամ պոպոքի յուղ, դրանք շատ լավ արևապաշտպան են։ Տաքստո հնդիկներն են շատ օգտագործում, մաքուր մազերի վրա քսում են, մի քիչ գոլից տաք վիճակում արմատներին, ծայրերին լավ մասաժ են անում, թողնում են, եւ այդպես էլ են դուրս գալի տնից, որ արևի ճառագայթները չայրի մազերը, դեմքին են քսում, ձեռքերին, մարմնին, ինչի հնդիկ կանա մեծ մասը, ասենք տարիքով մոտ, ասենք 60-60 նանց, ինչի են ավելի թարմ մաշկ ունենում մեծ մասը, ինչի ավելի լավ մազեր են ունենում, եղունգներն էլ ասնուցումի միջայլոց, որովհետև իրանք շատ են օգտագործում այդ բրենդային, Estée Lauder եւ բլա-բլա կրեմներ, ոչ մի բան չեն անում իրանք, իրանք զուտ մենակ անում են կոկոս, ուրիշ բաներ են անում, բայց կոկոսի յուղ շատ են անում մաշկին, մազերին, ամբողջ մարմնին, իսկ կոկոսի յուղը իսկապես կնճիռների համար է շատ լավ է։ Ես իմ անձնական փորձից եմ ասում, որ դեմքի աչքերի տակը տոնայինից բան տենց զգացել էի, որ վնասվել է, իրան քսել եմ, զգացել եմ, որ ինչքան լավ սնուցում է։ Բացի այդ, հիմա ես 28 տարեկան եմ, 29-ի մեջ եմ, ու արդեն իսկ զգում եմ, որ ուզում է այդ աչքերի տակ, ճակատի հատվածում թեթևակի արդեն բաներ առաջանա, թեթևակի կնճիռներ, մարդիկ կան իրաց մոտ շուտ առաջանում, մարդիկ կան ուշ, հատկապես ովքեր կոսմետիկային օգտագործում ավելի շուտ, ցանկալի է, ինչքան հնարավոր է գոնե գիշերները քնելուց առաջ, ես ոչ միշտ եմ անում, ալարում եմ, գոնե քնելուց առաջ մեկ-մեկ աչքերի տակը քսել, ու այն հատվածները, որ զգում եք, որ ուզում եք կնճռոտի, որովհետև ինքը շատ լավ միջոց է։ Բացի այդ, ինքը օրգանիկ է, ինքը ուտելու է, կոսմետիկ չի, Carrefour-ում էլ, ապտեկաներում պրոստը տակադրած, Carrefour-ում սառնարանի մեջ է դրած։ Ես Իրանից 2 հատ էի առել, մեկն էլ օգտագործում էի սնունդի մեջ, շոկոլադներ պատրաստելու ավելի, բացի այդ ինքը նաև զոբի համար է լավ, իրան որ խմես։ Տակշտո ես ես խորհուրդ եմ տա, կոսմետիկ կոկոսի յուղ առնեք, եթե առնում եք, ավելի լավ է օրգանիկ առեք, Carrefour-ում կա, Carrefour-ի սուպերմարկետներում սառնարանում դրած այդ կարակների յուղերի հետ, կարծեմ երկուսու քանի սեր ինչ-որ, սա ես ավելի էժան էի առել, հիմա թանկացել է։ Այդպես, աղջիկներ ջան, 300 միլիա ինքը,
Դա շատ լավն է, իսկապես շատ լավն է, երկար կգնա։ Մի փոքր սենց անում եմ, այստեղ գթալիկ ունեմ, այդ գթալիկով եմ անում։ Մի այսքանը աչքի տակը կսում եմ, շատ օքեյ է այսքանը։ Եղունգներին էլ էի անում, ձեռքերին էլ էի անում, այս կուտիկուլայի հատվածներն էլ էի անում։ Շատ լավ, շուտ ներծծվող, փափուկ կրեմ է։ Так что կարակ մամաների համար է, տարիքային է, կրեմների փոխարեն պրոստը մենակ ես կոկոսի յուղը ձերքերին կսեք, էլ ձերքերի ոչ մի կրեմ չօգտագործեք։ Սա էլ է ինքը շատ լավ սնուցում ու շատ լավա կնճիրների համար։ Так что սրանք որ վերջանա, ես երևիտը մենակ սա կօգտագործեմ, մինչև սա վերջացնեմ։ Այսքանը, իսկ կոկոսի յուղը միշտ ունեցեք, աղջիկներ ջան, միշտ ձերքի տակ ունեցեք, ամեն օր էլ աշխատեք օգտագործել ձեռքերին, ոտքերին, կարակ մի քիչ իրան հալացնեք, տաքացնեք, ասենք եթե միկրովալնովկա ունեք, մի թեթև գթալ, մի թեյ գթալը հերիք է սառը վիճակում, լցնում եք ինչ-որ բանի մեջ, դնում եք միկրովալնովկա, մի քիչ հալվում է, շատ չէ, որ շատ չտաքանա, ու տենց ոտքերը սիրուն մերսում եք, ոտքերին, ձեռքերին, ինչին ուզում եք, հա, ինքը շատ լավն է, արդեն ասեցի ունիվերսալ է, բայց ես իրան ավելի շատ դեմքիս անում եմ, աչքերի տակը աշխատում եմ շուշուտանեմ, որովհետև ինքը շատ լավ միջոցակնճիրների համար։ Այսքանը, աղջիկներ ջան, ուզում եմ օգտակար վիդեո էր, եթե ձեզ դուր եկավ, գրեք, եթե ինչ-որ բան դուր չեկավ, էլի գրեք կոմենտարիաների բաժնում։